Ես կուզեմ քեզի սեմոր։ Կուզեմ քեզի սեմոր ես։ Նո գվարի, գվարի մոկո։ Կուզեմ քեզի սեմոր ես։ Նո գվարի ժը մոկո։ Խոսքերը որ ցանոթ են շատ-շատերին։ Կարծես թե այս խոսքերն էին որ հիմք դրեցին այս տաղանդավոր զույգի դուետի ստեղծմանը։ Սոնա եւ Մկրտիչ Արզումանյան։ Ողջույն, եթերում News Time-ն է, իսկ նրանց տեսահոլովակի պատմության մասին պատմելու եմ ձեզ հենց ես։ Երեմը, հիմա ներս կմտնենք եւ կպարզենք, թե ինչու որոշեցին 21 տարի անց ստեղծել համատեղ դուետ, տեսահոլովակ, գնացինք։ Մեր ցանկությունը եղել է այդ նոստալգիկ վիճակը տեղափոխել մեր օրերը, 21 տարի է անցել մեր առաջին դուետից ու շատ մեծ ցանկություն կար ինչ-որ մի նոր բան ստեղծելու։ Կարծում եմ, որ շատերը եւ մեքենաների մեջ եւ առօրյա, չգիտեմ, եւ աշխատանքի ժամերին այդպես լիցքաթափվելու համար կսիրեն ու կլսեն երգը։ Այդ անակնկալը կա, երկի մեջ կա, մենք այդ թողել ենք, որտեվ չենք կարա, այդ ֆրազան հանեին դաժը, որտեվ այդ մեր հետ է, հուքը մնա, միշտ, մեր հետ է, մեր հետ է, սնամի հետ է ֆրազը, կրլատը, ваш жизнь. Մեզ համազայն։ Ведь любовь неизлечима, точно знаю я, у нее свои причины, и она права, все желания исполнимы, если вместе ты и я. Свои причины много лет спустя. Սոնան իր էներգետիկայով այնքան լեցուն է, որ ինչ երկել լինի, ինչ տեսահոլովակել լինի, միևնույն է շատ գեղեցիկ է նայվելու եւ լսվելու։ Իսկ Մկրտիչ Արզումանյանին անչափ սիրում եմ, բացի նրանից, որ շատ տաղանդավոր է, նա նաեւ իմ համակարգացին է, երևի հենց այդ արյունն է, որ քաշում է։ Շնորհավորում եմ սրտանց եւ մաղթում եմ, որ այս երգը իսկապես բոլորի շուրթերին լինի, բոլորը երգեն, որովհետեւ շատ գեղեցիկ է։ Ուզում եմ, որ գեղեցիկ երգերը շատ լինեն քաղաքում, այլ ոչ թե շատ նմանատիպ եւ մի քիչ էլ անիմաստ։ Սոնային որպես իմ ընկեր ես շատ եմ սիրում եւ որպես երաժիշտ երգչուհի։ Այս տեսահոլովակը որտեղ կար Մկոն, որտեղ կար հին հիշողություններ, նույն մեր բակի եւ այլն եւ այլն, մեր համար շատ թանկ է եւ մեր մանկությունն է եւ մեր պատանեկությունն է ու մենք շատ սիրեցինք, ընդհանրապես պոզիտիվ այդ ամեն ինչի համար շատ շնորհակալ ենք։ Ես ուզում եմ շնորհավորել ընկերների հրաշալի զուգերքի կապակցությամբ, շատ սպասված, որովհետեւ մենք բոլորս, ես անձամբ իմ մանկության մեջ հիշում եմ նրանց զուգերքը հայտնի մեր բակ ֆիլմից։ Я чужой и ты чужая. Ты другой и я другая. Разбила любовь свои мосты. Ու շատ ուրախ եմ, որ ես արդեն մեծացել եմ, նրանք դեռ երիտասարդ են։ Ուզում եմ, որ եւս 21 տարի հետո մեկ զուգերք նրանք մեզ նվիրեն։ Այս մեկը փորձենք դեր վայելել, այնուհետև կսպասենք նոր գործերի։ Սոնային շատ ուրախ եմ նման գեղեցիկ երաժշտական ծրագրի համար։ 21 տարի անց մեր բակը մեր սերնդի ներկայացուցիչների մեջ այսպես նստած է, հա, կարելի ասել, բայց երբ որ տեսնում ես արդեն երկար տարիներ անց նրանք նորից ինչ-որ հետաքրքիր աշխատանք են անում, դա միայն գովելի է։ Շնորհավորում եմ, միայն ջերմ շնորհավորանքներ։ Հրաշալի երգեր, ես երգի հետ առաջին անգամ Մոսկվայում լսեցի, Կրեմլի դահլիճում, հրաշալի կատարում, ու չէի կասկացում, որ հրաշալի պետի ստացվի նաև այդ կլիպը։ Երկուսին էլ ցանկանում եմ էլ ավելի շատ ու շատ երկար կանաչ ու շքեղ ճանապարհ արվեստում եւ կյանքում։ Շնորհավորում եմ մեր շատ սիրելի Մկոին եւ Սոնային, իրենց դուետը իսկապես ստացված է, եղել դեռ այն ժամանակներից եւ հիմա էլ եւս մեկ անգամ վերամիավորվել են, ինչը միայն ուրախության առիթ է մեզ համար։
Ուզում եմ նրանց երկուսին էլ քաջ առողջություն ցանկանալ առանձնապես եւ հաջողություն ցանկանալ առանձնապես։ Շատ սիրում եմ ձեզ, մերսի։ Շատ դրական, հետաքրքիր էմոցիաներով լի տեսաոլովակից։ Ես ինչ եմ առաջարկում իմ շատ սիրելի հեռուստադիտողներին, լսնում ենք թեյով բաժակները, հարմար տեղավորվում ենք բազմոցներին եւ դիտում ենք MTV-AM-ը ու լսում ենք վարձրաճաշակ երաժշտություն, որպիսի կարողանանք դիմակայել ձմռան ցրտին։ Իսկ ինձ ձմռան ցրտին դիմակայելու համար օգնում է Պարագոն խանութ սրահը, տրամադրելով այս գեղեցիկ եւ ամենակարևորը տակ հագուստը։ Ձեզ հետ երեմներ եւ News Time-ը կհանդիպենք։ Գեղեցիկ անակնկալ Վայ հորս արդ Էլի չստացվավ